Ես շատ եմ ապսոսում, որ մեր գերբի վրա չկա Ուրարտուի մասին, որևիցե ակնարկ. Բագրատունյաց ժամանակահատվածի առյուծը. Սա անհասկանալի մի բան է, սա ոչ դեմք ունի, ոչ ոտքեր ունի, ոչ բան. Հենց այս գերբը շատ հաճախ նիրում է առաջի դեմքերի երուտների ժամանակ, այս սա ամենա-ամենավ բատ է։ Ցիցաղը շարժ է, ամեն դեպքում իմացող մարդիկ նայում են մեր երկրի մասին ինչ կարծիք ունենան։ Եթե կա ժապավեն, գրված է, չէ՞, Սահմանադրության ժապավեն, պետք է լինի կարգախոս։ Օֆիցիալ չունենք կարգախոս։